րաֆի խենթը մաս երկրորդ ապրիլամիսը բերեց իր հետ ավելի տաք եւ ավելի պայծառ օրեր լեռների վրա կարմիր դեղին եւ սպիտակ շուշանները վաղուց արդեն ծաղկել էին եւ քրդերի աղջիկները քաղելով փունջեր էին կապում եւ հայերի գյուղերում մնացելով փոխում էին մի կտոր հացի հետ սունկը վոխին, ծնեբեկը, Մանդիկը, սիբэхը եւ լեռնային զանազան բանջարեղենները այս տարի ինքան առատ էին, որ մի ավանագի բերը քրդի կանայք փոխում էին մի քանի ֆունտ ալյուրի հետ։ Ձերունի խաչոյի ворթիները արդեն սկսել էին դաշտում իրենց վարը վարել։ Աշխատությունը սկսվել էր ամեն տեղ։ Գյուղի մեջ մի անգորց մարդ չէր կարելի գտնել։ Ամեն ոգ զբաղվում էր իր մշակություններով։ Առավոտյան ժամեր։ Ծերունուտանը թոնիրները վառվում էին։ Մեկի վրա դրած էին պղնձե ահագին կացաներ եւ խեցեղեն մեծ-մեծ պատուկներ։ Կերակուր էին եփում։ Մյուսի մեջ հաց էին թխում։ Հարսերը, աղախինները հավաքված թոնիրների շուրջը ընդանուր շarjողության մեջ էին տոնը լցված էր կերակուրների անս շոքիով ներկայացնում էր մի հսկայական խոհանոց, որի մեջ տեսնողը կմտածեր, թե պատրաստվում է ճաշ մի ամբողջ բանակ կերակրելու համար։ Եվ իրաւ բացի ծերունու ահագին գերդաստանից նրասեղանից կերակրվում էին բազմաթիվ հովիվներ, մշակներ, իրանց ընտանիքներով, որոնք ծառայում էին նրա տանը։ Դա մի ամբողջ λεգիոն էր։ Ամեն օր վառվում էին նույն թոնիրները։ Ամեն օր պատրաստվում էր կերակուրների նույն քանակությունը։ Եվ ծերունու ժրաջան հարցները մի ոպե հանգստություն չունեին։ Պետք էր ամենի մասին հոգտանել։ Պետք էր ամենին գոհացնել։ Բացի դրանից կային տտեսական եւ ուրիշ զանազան հոգսեր։ Ահա այնտեղ Բակում հարցներից մեկը կովերին եւ ոչխարներին է կտում։ Մյուսը փոքրիկ օջախի վրա կաթը տակացնում մածուն շինելու համար։ Երորդը պանիրը մակարդում, չորրորդը հանում է խնոցին կարագ պատրաստելու համար։ Նրանց շուրջը վազվզում են բազմաթիվ երեխաներ եւ խաղում են նորացին ղարների եւ խորտերի հետ։ Քաղցրը նայել այդ յուղական բախտավորության վրա։ Մանուկ եւ ղառնուկ երկուսն էլ açում են մսին։ 2 հարստություններ որոնցով ուրախանում է, որոնցով ծարծenum է գյուղացին։ Բաքի արևահայաց կողմում պատիտակ։ Մինոմյուսի վրա կարկով շարված են մի քանի 100 մեղրի փետակներ։ Ապրիլյան արեգակը թափում է այստեղ իր ջերմ ճառագայթները։ Մինչդար հարսները մյուս կողմում զբաղված են իրਾਂց գործով։ Ծերունի խաչոն այստեղ ծած է անում փետակների դեռնակները։ Ճանջերը ուրախ եւ զվարթ դուրս են ཐապվում ծակերից սավառնում են նրա ալևոր գլխի շուրջը պպզում են վշվաժում են թրթրում են եւ օթը թնդում է միլիոնավոր միջատների ձայնից կտնվում են նրանց ոչ միջի այնպիսի ճարաճիներ որ կծու համբույրներ են մատուցում ծերունու խորշամաց երեսին բայց նա ամենևին ցավ չեզգում միայն зерքով քշելով ասում է Այ, չար սատանա, ինչ պատություն է արել քես խաչոն։ Նույն ժամուն Ստեփանիկը հերുകանգնած հետաքրքրությամբ նայում էր հոր աշխատություններին։ Գնա զավակս, ճাঁջերը կկծեն քեզ։ Զգուշացնում է հայրը։ <a>Ապա ինչու կես չեն կծում։ հարցնում է որթին։ Կծում են, բայց ինձանից քան չեն ցավեցնում։ Ինչու չեն ցավեցնում։ Իմ մարմինը վաղուց սովորել է նրանց խայթոցներին։ Թող իմնél սովորի, ասում է Պատանին, ժպտալով։ Ձերունին ծիծաղում է եւ համբուրում է ворթուն։ Նույն միջոցին հայտնվել ցյուղի գզիրը եւ ասած որ քուրթ ֆաթահբեկը մարտ է ուղարկել։ Թե գալու են տանուտերի մոտ հյուր։ Եվ ավելացրեց, թե գուցե շուտով կգανά, որովհետև շատ հեռու չա գտնվում, այլ մերձակա լեռների վրա որս է անում։ Կարծես մի ծեփ թուղթ անցավ ծերունու པարս ճակատի վրա։ Եվ նրա ուրախ դեմքը նսեմացավ տխրությամբ։ Բայց նա զսպելով իր ներքին տհաճությունը, պատվիրեց գզիրին, որ դաշտից կանչէ իր ворթիներից մի քանիսին, որ սпасավորություն անեն։ Իսկ ինքնքը խոտի եւ դարմանի պատրաստություն տեսնե նրանց ցիաների համար։ Փաթաբեկի երթևեկությունը այնպեսի մի սովորական բան էր ծերունի խաչոյի մոտ։ Որ տանեցի գիտեին թե ինչ պատրաստություններ պետք էին նրանց հյուրասիրելու համար։ Այս պատճառով հենց որ հարսները իմացան թե նա գալու է, իսկույն մի քանի ղարներ մορթել տվին։ եւ սկսեցին մեծ կացաներով փլավ պատրաստել որովհետև իմանում էին որքան էլ սակավ լիներ դարcial բեքը իր հետ մի 20 կամ 30 մարդ կունենար։ Ֆարտապեքը քրդերի մի ամբողջ ցեղի պետներ, որոնց ոչխարները արածում էին օ գյուղի սահմանագից լեռների վրա։ Սակայն չէր պատահում, որ հայ եւ քուրդ հովիվների մեջ ցագում էին կռիվներ, երբ քրդերը կամ ոչխարները էին գողանում եւ կամ անցնելով սահմանից սկսում էին իրանց հոտերը առաջացնել հայերի արոտների վրա բայց այդ քրիվները միշտ վերջանում էին առանց ցաներ հետևանքների որովհետև քրդերի ցեղապետ ֆադահբեկը տանուտեր խաչոյի ոչ միայն լավ բարեկամներ, բայց եւ քիրվաներ նակնքահայր էր դարձել տանուտերի <th>որներից մի քանիսի մկրտության խորհրդի ժամանակ իսկ տանուտերը փոխադարձաբար կնքահայր էր եղել Բեկի մի քանի worthinերի թልпаտության ծեսը կատարելու ժամանակ Այս պիսով հայ տանուտերի եւ քուրդ բեկի մեջ կազմվել էր խիստ ցերթ հարաբերություն։ Բայց ինչունա տխրեց երբ լսեց բեկի գալուստը։ Խաչոն ժղլատ մարդ չէր, որ վախենար նրան իր մի խումբ ծառաների հետ հյուրասիրելուց։ Խաչոյի սեղանը հայր Աբราհամի սեղանի նման Ամեն Ամ մարթ ու արջավ բաց էր։ Ամեն օր իրատան հաց էին ուտում բազմաթիվ panntուղտներ եւ օտարականներ։ Խաչոն միշտ մի առանձին բավականությամբ էր արտասանում այն խոսքերը, թե իր կյանքում առանձ շուրի սեղան չա նստել։ Հացը, ասում էր նա, Աստուծո տվածն է եւ նրան է պատկանում։ Աստու աղքատները պէս քե կերակրեն նրանից։ Բայց ինչու տխրեց նա։ Երբ լսեց Բեկի գալուստը, նա լուր մտածության մեջ դուրս եկավ տանից։ Այնտեղ դրանը կանգնած սպասում էր որ ընթունե հյուրերին։ Մեխանի գյուղացիներ տեսնելով տան ուտերին, մոտեցան նրան։ Ասացին Բեկը գալիս է։ Խոսեց նրանցից մեկը։ Ով գիտե ինչ փորացավ կունենա։ Կուրդը, երբ հայի տունն է գալիս, առանց փորացավի չի լինում։ Պատասխանեց տանուտերը ներքին դժգոհությամբ։ Բլուրների ետևից Երևանի նիզակների սուր ծայրերը եւ մի քանի րոպեից հետո հայտնվեցան մի խումբ ձիավորներ։ Գալիս են, ասաց ઘյուղացիներից մեկը։ Տանուտերի աչքերը հերվից լավ չ էին տեսնում, նայած դեպի այն կողմը և ոչինչ չնկատեց։ Նրանք են։ Զայն տվեց մի ուրիշ յուղացի։ «Բղերք», - ասաց տանուտերը իր մոտ կանգնած յուղացիներին։ «Դուք այստեղ մնացեք, նրանց ձianերը բռնեցեք, խոտ եւ գարի տվեցեք, ինչով մերոնք կգան դաշտից»։ Մտածավ բեկը մի խումբ զանազան տեսակ ворսորդական շներով և 20-ից ավելի ձյаվորներով, որոնք իր հերո ու մոտազգականներն էին, և որոնց թիկնապահների նման Իրանից չեր հեռացնում։ Նա այսօր նստած էր մի գեղեցիկ կապտագույն արական նշույքի վրա, որի բոլոր ասպազենը զարդարված էր արծաթով եւ փայլուն ակներով։ Ինքը բեկը 40 տարեկան հասակից անցած մի տղամարդ էր, բայց տեսնողը կը մտածեր, թե 30 տարեկան տղամարդ է վալչակազմ, հսկայատիպ եւ այրական դեմքով։ Նրա հագուստը ոդքից ցգլուղ բաղկացած էր բեհեզից, թանկագին կերպասից, ասեղնագործած ոսկի թելերով։ Զենքերը նույնպես զարդարված էին ոսկով եւ արծաթով։ Տանուտերը տեսնելով նրան, մի քանի քայլ առաջ գնաց եւ կանգնեց խրամի մոտ, որ փորած էր ջուր անցկացնելու համար։ Խրամի վրա ձգած էր մի կամուրջ որտեղից պիտի անց կենար բեկը բայց նա փոխանակ կամուրջից անց կենալու խթեց իր ձյու կողքը դին փռնչած ծդի նման թռավ ահագին խրամից եւ մի քանի զարմանալի պատույտներ գործելով սիգալով կանգնեց տանուտերի մոտ ինչպես է հավանում ես քաոր խաչո հարցրեց բեկը зерքով գկվելով նժույքի սիրուն basha Դու դիաներ ճանաչում ես։ Ինչպես է։ Աստված թող հերոպահի ճարաչքից շատ գեղեցիկ է։ Ինքա քորողլինել չեր ունեցել մի այսպիսի դի։ Ուղիղ քեզ արժանի է։ Պատաշխանստան ուտերը մոտենալով եւ իր ձերքը կցելով նժույքի պարանոցին։ Որտեղից գտար դու այսպիսի դի ճունեիր։ Նորընծայ եմ ստացել արզրումի վալիից։ Պատասխանեց ուրախացած բեկը։ Վալին այդ նժույկը իր զույգա ճկերու հետ չեր փողի, բայց ուղարկեց իր բարեկամին։ Նա այդ դինը ծայր ստացել հալեբի շեխից։ Գեղեցիկ դի է։ կրկնեց տանուտերը։ Բեկը ողջavorված այդ գովաբանություններով կրկին խթեց նժույկի կողքը։ Նամիկանի զարմանալի թրիճկներ գործեց։ Մի քանի ճարպիկ պատույտներ տվեց տանտերի դրան հարապարակի վրա։ Եվ այդ բոլոր գործողությունների մեջ երևում էր ազնիվ երիվարի գեղեցիկ հատկությունները։ Եվ նրա սանձը կառավարող տղամարդի հմտությունը ամեհիդիաներ զսպելու մեջ։ Հետո նա ցածի չավ եւ սանձը հանձնելով իր ծառաներից մեկի зерքը պատվիրեց, որ մանաձե որովհետև ձին բավական քրտնած էր։ Տանուտերը իր պատվելի հյուրի зерկից բռնած մտան օթան, շյուրանոցը, որ մինչև նրանց գալը բավական զարթարած եւ կարկի երդրած։ Հատակը սփրած էր պարսկական թանկագին գորգերով։ Պատերի մոտ մինը մյուսի վրա շարած էին փափուկ բարձեր՝ նստելու եւ թիկնտալու համար։ եւ մի գեղեցիկ օթոց Հաթկապես պատրաստված էր բեկի բազմոցի համար։ Այժմ տանուտերը հravirելով իր հյուրին նստել, ասաց իր անձ երկրում ընդունված խաղակավարական ոճով։ Իմ տունը ձեր տունն է։ Աչքից եւ գլխից վրա տեղ ունիք։ Ես ձեր խոնար ծառանեմ։ Որթիկըս ձեր ստրուկներն են, իսկ կանայքս ձեր աղախինները։ Բարով Եվ հազար բարով եկել։ Ամեն ինչ որ ունեմ, ձես փեշքեշ է։ Հրամեցեք։ Հրամեցեք, նստեցեք, խնդրեմ։ Մեկը շնորակալություն հայտնեց եւ Խաչոյի ворթիներից մեկը մոտենալով մեկ, ոտների ցանեց նրա կարմիր կոշիկները։ Եվ նա առաջացավ, նստեց իր համար պատրաստված բարձի վրա, որ բռնում էր Հյուրանոցի պատվավոր կողմը։ Նրանോട് նստեցին որպես մերձավորներ, իր հորեղբոր ворթիներից երկուսը եւ մի քանի ուրիշ ազգականներ։ Ցառաների մի մասը մնաց օթայի մեջ, եւ зерկերները իրանց գոտիներում խրած աթրճանակների վրա դրած խոնարհությամբ կանգնել էին Բեկին սպասում։ Իսկ ցառաների մյուս մասը դուրս գնաց, հոգտանելու որսորդական շներին եւ ձիաներին որ նույն ժամանակ վայելում էին տանուտերի մարակի բարիկները։ Թեբեկը, եւ թե իր ցարաները, բոլորը զինորված էին սրերով, վահաններով, ադրճանակներով, հրացաններով եւ նիզակներով, որոնց իրանցից չհեռացրին, թե եւ բարեկամի տուն մտան։ Խուրդը թե իր տնում եւ թե դրսում, թե խաղաղության ժամանակ եւ թե կռվի ժամանակ, զենքերը իր մարմնից չհեռացնում։ Զենքը <Zenka> կրդի մալմնի անбаժան ամཐամներից մեկն է։ Խաչոյի ворթիներից մեխանիզա, որ այդ ժամանակ դարձել էին դաշտից, անդաթար դուրս էին գալիս եւ ներս մտնում, կատարելով հոր զանազան патվերները։ Բայց նրանց վրա զենքեր չկային։ Սկզբում փոգրիկ նախշուն ֆինջաների մեջ մատուցեցին սուրճ, առանց շաքարի։ Որ <Zenka> է Ստեփանիկա։ Չէ, Երևում։ Հարցրեց Բեկը։ Ես սովորել եմ այստեղ գալու ժամանակ սուրճը միշտ նրա ձեռքից ընդունել։ Տանտերը, թաքցնելով իր ներքին տհաճությունը, հրավայեց Ֆորկանչան Ստեփանիկին։ Ներս մտավ Ստեփանիկը։ Ուրախության ժպիտը փայլում էր նրա անմեղ դեմքի վրա։ Նա մոտեցավ Բեկին եւ համբուրեց նրա ձեռքը։ Կրդի ցեղապետները իրਾਂց ձեռքը համբուրել են դալիս։ Բեքը շոյելով նրա մեטאქսանման մազերը ասաց. Դու գիտես թե ինչ լավ բան եմ բերել քեզ համար։ Գիտեմ։ պատասխանեց Ստեփանիկը կարմրելով։ «Mi գեղեցիկ այդյամի ձակ է։ Դարա ինքդ տվեցի, չկերավ»։ Տեսնում եք Նա արդեն ստացել է իր ինձան։ ասաց Բեկը՝ դառնալով դեպի տան ուտերը։ Գիտեի, որ ինձ համար է։ պատասխանեց Ստեփանիկը։ Ես էլ տարա։ Դե, հիմա գնա խաղակոայտիա մի հետ։ ասաց Բեկը։ Պտանին գլուխ տվեց եւ հեռացավ։ Շատ խելոք տղա է։ Խոսած Բեկը Ստեփանիկի գնալուց հետո։ Երևի նա դժգոհ է մնում, երբ ամեն անգամ ես այստեղ գալու ժամանակ ինձանից մի ընծած չես տանում։ Նա մեխ չունի։ Դուք եք այդպես սովորեցրել Բեկ։ Պատասխանը տան ուտերը, ակամաց աղելով։ Աх, ինչ լավ սարեր են ձեր սարերը։ Քաոր Խաչո։ Ոհեք բեկը իր խոսքը։ Ամեն կայլի հանդիպում ես ворսի։ Այտյամներ, եղնիկներ, եղջերուներ խումբերով են ման գալիս։ Կակավներին եւ վայրենի աղավնիներին հոշիվ չկա։ Այդ այջյամա вор ստացավ Ստեփանիկը։ Բարակները բոլորովին կենթանի բռնեցին։ Բայց մի տեսնեիք ինչ լավ բարակներ ունեմ այժմ։ Մի զիգնոր ստացա զելանցիների ցեղապետից։ Փոխարեն ես մի զույգ ջորի ուղարկեցի բայց խոսքը ինձ մեջ թողմնա ջորիները մենք դեռ նոր էինք խղել մեկ հայի պարսիկ ուխտավորներից բայց բարակները հրաշալի են մտքից ավելի արագ են թրճում բեկի խոսակցությունը ամբողջ ժամանակ վերաբերում էր իր շներին որսորդություններին ձիերին ազավակություններին եւ զանազան տեսակ քաջագործություններին որոնց մասին մի առանձին բավականությամբ էր խոսում։ Տանուտեր Խաչոյան, թեև ձանձրալի էին այդ իմարությունները, բայց նա համբերությամբ լսում էր եւ երբեմն իր կողմից համագրություն էր ցույց տալիս։ Արդեն ճաշի ժամանակ էր։ Հատակի վրա տարածվեցին սեղանի սփրոցը եւ նրա վրա հա շարեցին ահագին ապսաներով փլավ եւ խորոված ամբողջ գառներ։ Մեխանիզմաների մեջ դրած էին զանազան տեսակ քաղցր շերբաթներ կամ մածունից պատրաստված թանապուր, որ խմում էին մեծ շերեփներով։ Ուկելի ծմբելիկներ չկային։ Սկսեցին ուտել եւ խմել։ Դուք Ձեր ոչխարները դեռ չեք ուղարկել արդյոք։ հարցրեց բեքը տանուտերից։ Դեռ չենք ուղարկել։ պատասխանեց տանուտերը։ Դեր ի ղանակի վրա հույս չի կարելի դնել։ Այդ մեր ապրիրամիսը իր վերջին գյուշություններն ունի։ Սպասում եմ, ինչեվ անցկենա։ Ջեր մուծուրտը աստծու зерքումն է, քավոր խաչո։ Ինչfor լինելու է, կլինի։ Պատասխանեց բեկը։ Մեր ոչխարները մի շափածից ավել կլինի, որ տարել են արոտ։ Բայց գիտեք Այս տարի որքան շուտ սปรվեցավ ո՞ւմ պաշարը։ Հովիվները քանի օր է ուտելու հաց ճունեն։ Տանուտերը հասկանալով թե ինչ է ուզում ասել բեկը, պատասխանեց. Մի՛ թե իմ հացը ձերը չէ։ Հրամայեցեք, որքան ալյուր պետք է, ես կուղարկեմ։ Թող շեն ու հաստատ մնա ձեր տունը։ ասաց բեկը։ Իհարկե այդպես է ով է մեր մեջ ջոկություն դրել ինչfor իմն է քոննն է ինչfor քոննն է իմն է այդպես չէ խաւոր խաչո Աստված էլ գիտե որ այդպես է որքան ալյուր ուղարկեմ ᱟറായി ժմ միտասն իեզան բերը բավական է երբ սпарվի էլի կտանենք ձեր ամբարները խո բրցնելու չեն Դանուտերը միակամա շպիտ գործեց իր տխուր դեմքի վրա եւ գլուխը շարժեց, որ նշան էր նրա համաձայնությանը։ Ճաշից հետո Ստեփանիկը зерքերը լվանալու ջուր բերեց։ Բոլորը լվացվեցին եւ ապա Պատանին իր зерքով սուրճ տվեց։ Բեկը հրամայեց իր սպասում կանգնած ծառաներին, որ գնան դրսում իրենց ընկերների հետ ճաշան։ Որ պատրաստված էր առանձին սեղան։ Բاقی մեջ տարածված կապերտների վրա Հյուրանոցում մնացին Բ-ը, իր մի քանի ազգականները եւ Տանուտեր խաչուն։ Այժմ խոսակցության առարկան Արարքան Արզրումի վալիի ընցայաց ձիներ։ Բ-ը պատկում էր նժու քի ցեղական ազնվությունը եւ ասում էր, թե նրա տողային վկայականները հասնում են ոչ վ Երևելի անթարի ժամանակներին։ Թայդ ցին սերում էր արաբական ամենաանդիր նշուկների տոհմից եւ այլն։ Բայց շատ թangk պիտի նստին վրայդ գեղեցիկ ընցան։ Վերջացրեց բեքը իր պատմությունը։ Ինչպե՞ս հարցրեց տանուտերը։ Միթե չes իմանում։ Ամենափոքրը պետք է 100 ոսկի པարքեվել վալիի ցարային, որ բերել է այդ դինը։ Տանուտը րաիժըm հասկացավ բեկի փորածավը թե ինչ մտքով էր եկել իր տունը բայց որպես ասում են խոսքը կտուրը գցելով պատասխանեց Ինչ կա ավելացրեց 100 ոսկին շատ չէ մի այդտպիսի ձի ու համար Քրդին ով է տվել փող ասաց բեկը մի փոքր բարգացած ձայնով

հասաց միուսը Քովոր խաչուն շատ լավ մարդ է ավելացրեց երրորդը Նրա հատը բոլոր հայերի մեջ չկա ծերունին խաչոն նկատեց որ հակառակ իր հաջության եւ կամքին իր վզին դրեցին 100 ոսկին եւ կասկածանքի տեղի չտալով պատասխանեց Ես 1000 ոսկու համար եւս բեկիսիրտը չեմ կոտրի Շայն մնա ձեր տունը։ Ձայն տվեցին քրդերը։ Կանուտերը վեր կացավ եւ դուրս գալով օթայից իր մոտ կանչած մեծ ворթուն եւ ասաց, որ ծածուկ գնա հարդանոցում թակծրած ոսկիներից 100 հատ բերե։ Ինչի համար է։ հարցրեց ворթին։ Դու ճេះ իմանում, որ անորենները եկան Կերան խմեցին Հիմա պետք է մի դիշքիրասի էլ տանք։ Պատասխանեց հայրը տխուրցայինով։ Աստված Ձեր քոքը արմատը կտրե, անիծածներ։ Ասաց 4-րդին եւ քթոցը վեր առնելով դիմեց դեպի հարդանոցը, որպէս թէ գնում է հարդբերելու։ Դիշքիրասի նշանակում է աթամների warts։ Մի այսպիսի warts ստանում էին քրդերը մի ժամանակ։ Երբ շնոր էին անում հայի հացը ուտել կամ նրա տանը հյուր լինել։ Հյուրընկալը պարտավոր էր վճարել։ Եթե չտար, գուցե կընդարկվեր իր հյուրի անգուտ կանահարությանը։ Այժմ թեև այդ սովորությունը մասամբ վերացել էր, բայց ոսկիներ դարձյալ ստացվում էին։ Միայն ստանալու եղանակը փոխվել էր եւ ավելի քաղաքավարի ձևեր ստացել։ Մինչև ծերունու դառնալը հյուրանոցում քրդերի մեջ անցերկenum հետեւյալ խոսակցությունը Եթե չբերե ծերուկը ոսկիները ես կհրամայեմ այս ռոպեից նրա տանը գրaktan ասաց բեկը կատաղած կերպով Հարկավոր չէ հังստացնում է նրան ազգականներից մեկը Խաչոն բարի հայ է հարկավոր չէ նրան վշտացնել Նրա դուրը միշտ բաց աԵղել մեր արչեվ։ Եվ ինչ որ կամեցելենք, տարելենք։ Խաչոն, լավ մարդ է։ Պետք չէ նրա աղուհացը մորանալ։ Նույն միջոցին ներս մտավ ծերունին եւ ոսկիների քսակը դնելով բեկի արչեվ, ասաց. Աստված է վկա, որ հոգուս համար էի ጳհել, որ Երուսաղեմ ուխտ գնամ եւ մուխդուսի դառնամ։ Բայց Ձեր խաթերը չկոտրեցի բեկ։ Սուտ մի խոսիր, խավոր խաչո, շատ ունես, շատ։ Այդ ես իմանում եմ։ Պատասխանաց բեկը վեր առնելով քսակը եւ առանց համրելու իր գրպանը դնելով։ Երեկոյան զով ժամանակ էր արդեն։ Բեկը հրամայեց ջաները պատրաստեն, որ ճանապարհ ընկնի։ Նա Դուրսիակա ヴォթայից եւ Բաքում տանուտերի հետ մanner գαλλիս, ոչ ավ ամեն ինչ կը պատրաստեին։ Նա տեսավ Ստեփանիկին, որ Այդյամի հետ խաղում էր։ Մոտեցավ նրան։ «Լավն է» հարցրեց նրանից։ «Լավն է, բայց այդ մեկ ヴォտը շները կծել են»՝ վիրավորվել է։ «Այդ ոչինչ, ես կը բժշկեմ»։ «Խիղճանասուն, երևի ցավում է»։ Դրա համար ոչինչ չեմ ուտում։ Պատասխանեց պտանին՝ «Կապելով այդյամի վերքը»։ Ստեփանիկ. «Ես տեսնում եմ, դու անանասուներ սիրում ես»։ «Դրա համար ես կուղարկեմ քեզ իմ նորահաս խորակներից մեկը»։ «Ձիաներ չեմ սիրում»։ «Ապա ի՞նչ ես սիրում»։ «Ահա այս բիսի այդյամներ, եղջերուներ, կակավներ եմ սիրում»։ Շատ լավ։ Դրանից հետո իմ վորսներից որը կենթանի մնացած լինի, քեզ համար կուղարկեմ։ Ծառաները իմացում տվին, թե ձիաները պատրաստ են։ Բեկը շնորհակալություն հայտնելով տանտերին, դուրս եկավ նրա տնից։ Դրան արջով կանգնածրել էին գեղեցիկ նշույկը։ Ինքը ծերունի խաչոն ձյու ասպանդակը բռնելով նստեցրեց բեկին։ Դա պատվի մեծ նշան էր որով տանուտերը ցույց էր տալիս իր ծառայության դեպի պատվելի հյուրը Նաստելով ջյու վրա քուրտ ցեղապետը շարժեց ձեռքի երկայն նիզակը խաղացրեց ձին եւ մնակբարով ասելով տանուտերին հերացավ ձերունին երկարան շարժ կանգնած նրա յետևից էր նայում նա տեսավ թե որպես բեկը իր ձին կրկին թրծրեց խրամից արհամարելով կամուրջը որի վրայից ancային կենում նրա կարծիքով թույլ եւ անզոր արարածները մի էին նա տեսավ թե որպէս հետամուտ եղավ նա թփերի միջից հայտնվող նապաստակին եւ արձви արագությամբ նրա յետևից հասնելով ցցեց նիզակը խեղճանասունի կողքին այդ բոլորը տեսնում էր նա միևնույն ժամանակ նրա գլխում ancային կենում այսպիսի մտածողություններ Ինչու այդպես է երկրի եւ երկընքի դատաստանը։ Կուրդը հաց ցունի ուտելու։ Հայը վարում է, ցանում է եւ նրա համար pašար է պատրաստում։ Կուրդը գեղեցիկ նժույգ քնծայստանում, նստում է, զվարճանում է։ Գետինը ողացնում է իր ոտների տակ։ Իսկ հայն է տալիս նրա փողը։ Հայը Որբացի ավանակից մի ուրիշ անասունի վրա նստելու իրավունք ունի։ Նույնավոր 기шеրային պահուն ծերունի խաչոյի ворթիները բոլորը դարձել էին դաշտային աշխատություններից։ Սրահի մի անկյունում վառվում էր յուղային ճրագը, եւ նրա բեկբեկվող լույսը տարածում էր իր չորս կողմը աղոտ ճառագայթներ։ Տանուտերը իր ворթիների հետ բոլորել էին ընթրիկի սաղանի շուրջը։ Նրանք լուր ուտում էին։ Խոսում էր երբեմն ծերունի հայրը միայն։ Գարնանային թարմոթը անուշ զովությամբ թափվում էր սրահի մեջ։ Եվ հերրից լսելի էր լինում ոչխարների բառաչելու ձայնը, որ դառնում էին արոտից։ Թողնածում հարսները ընթրիք էին պատրաստում հովիվների եւ մշակների համար։ Նրանք դեռ ոչինչ չէին կերել։ Պետք է բոլորին կերակրեն։ Հետո իրենքևս սեղանն ըստ էին աղջիկների հետ։ Փոքրիկ մանուկները խաղալուց ոկնած վաղուց քնած էին, առանց մի բան ուտելու։ Ընթրիքից հետո ծերունի Խաչոյի ворթիները գնացին իրենց բանին։ Նրանք դեռ շատ գործ ունեին կատարելու։ Պետք էր анаսուններին նայել, պետք էր արտը ջրել, որովհետև այս դիշեր ջրի հերթը նրանց հեր պատկանում. էր պատկանում։ Պետք էր ջրաղացը գնել ալի ուրաղալու համար մի խոսքով 1001 գործեր կային սեղանը վեր քաղեցին խաչոն դեռ նստած էր իսկ նրա մեջ ворթին հայրապետը որ մնաց հոր մոտ չի բուխ էր պատրաստում նրա համար հոր եւ ворթու մեջ տիրում էր խորին լրություն կարծես այդ 기շեր տխրության դևը իր սեւ թևքերով նստած լիներ այդ խաղաղ ընտանիքի սրտի վրա Որքան այլյուր տարան քրդերը։ Հարցրեց հայրը, «Ի՞նչ բուխը փոքրինչ ծխելուց հետո։» Ուղիղ 10 եւ 2 բեր։ Պատասխանեց 4-րդին, «Վրթոված ձենով։» Ինքը բեկը ախր 10 բեր խնդրեց։ Ճվալները իրանց հետ էին բերել, շատ մեծ էին, ոչ իբ բերանները լծրին։ Գարցես փողը ղաղդեին տվել անիծածները։ Ում yeznerով տարան։ Մեր yeznerով։ Փարք տվեք աստծուն, երբ գոնե yezները կդարձնեն։ Ես վախենում եմ, որ yeznerին էլ ալյուրի հետ ուտեն։ Աйтպիսի անազնվություն չի аниբեկը։ Քարդինազնվություն ո՞վ է տվել։ Մի թե քիչա պատահել որ բեռնել տանող անասունի հետ կուլ են տվել։ Ես իրավն ասեմ, այնքան չեմ ցավում այսօրվա 100 ոսկու համար եւ 12 բեռ ալյուրի համար։ Որքան ինձ այն է նեղացնում, որ ծրի հաց ենք տալիս։ Եվ այդ հացը մեր ձեռքով։ Մեր անասուներով պետք է տանենք եւ հասցնենք նրանց տանը, որ վայելեն։ Այդինչ աստուծո պատիժը Ես չեմ իմանում։ Մինչև երբ այդ քրդերը մեզ թալանեն։ Գալիս են, տանում են ու տանում են։ Եվ տարածի ի՞նչ էս կարող առնել։ Միշտ ուզում են, ոչ ամոթ ունեն եւ ոչ խղճմտանք։ Գարցես մեզ, Աստված նրանց համար կերակրող է ստեղծել։ Դու՞ չես իմանում, որ այդպես է։ Պատասխանեց ծերունին, ավելի թույնդ կերպով ծխելով իր ճիբուխը գարցես թե աշխատում եմ նրա ցխով խեղդել սրտի բարկությունը ի՞նչ կարող ենք անել որթի եթե մեր կամքով մեր ձեռքով չտանք նրանք զորով կտանեն այդը լավ է որ խնդրելով եւ բարեկամությամբ են տանում այդը լավ է որ խնդրելով եւ բարեկամության անունով են կողոպտում մեզ Մենք ինքներս ենք սովորեցրել նրանց այդ, այդ ավազակությունը ասած 4-ին։ Կարող ենք չտալ այն ժամանակ քուրդը ստիպված կլինի ինքը ցանել եւ իր քրտինքով աշխատել իր հացը։ Բայց մենք սովորեցնում ենք նրանց ծ <li>ծ <li>սովորեցնում ենք մեր հաշվով ապրել։ այդ ուղիղը պատասխանեց հայրը տխուր Զայնով։ Բայց մեզ դժվար է եւ շատ դժվար է միանգամից ոչնչացնել այն։ Ինչfor մեր papերը տնորինեցին մեզ համար։ Մենք խաղում ենք նրանց ցանացի մարությունների դարը պատուղը։ Հիմալսիր worth-ի։ Ես իմանում եմ, որ ոքոսրտի մեջ եփ է տալիս ատելությունը։ Ես իմանում եմ, որ ստրկությունը սաստիկ վշտացնում է քեզ։ Բայց դարձյալ հարցնում եմ, Ինչ ճարքա։ Ինչ կարող ենք անել։ Եթե ինչ որ ուզում են, չտանք կդժշնամանան մեզ հետ։ Մեկ էլ տեսար ոչխարների ամբողջ հոտը սարից հապշտակեցին տարան։ Ու՞մը կարող ենք գանգատվել։ Ո՞վ կը լսի մեր ձայնը։ Այն մարտիկը, որ նշանակվել են ճարությունը բռնելու եւ արդարությունը պաշտպանելու համար։ Բոլորը ազավակներ են։ Սկսյալ ヴァլիից, փաշայից, ոչավ վերջին մուդիրը եւ գայմագամը։ Մի ավազակ, մի ուրիշ ավազակի հետ քույր եւ եղբայրներ են։ Եվ ինչպես ասում են, շունը շնից երկուսն էլ մի տնից։ Դու ինքդ քո աչքով տեսար։ Արզրումի ヴァլին փոխանակ շղթաներ ուղարկելու, որ մի այս տեսի Երևելի ավազակապետին, որպես ֆաթահբեկն է տանեն եւ խեղթեն փոխանակ այդ անելու նրա համար մի գեղեցիկ ձի ընծա է ուղարկում մի եղերնագործի համար որ մեր ամբողջ գավառը լծրել է արյունով եւ արտասուքով երբոր վալին երկրին ահանգապետը այդպես է վարվում ելով եմնում որ մենք հայտնենք նրան մեր սրտի ցավը մնում եմ միայն աստված բայց աստված էլ merzainə չի լսում։ Երևի շատ են mer məխքերը։ Որդին ոչինչ չպատասխանեց։ Հայրը շարունակեց։ Մենք հայ ենք։ Աստուծո անձքը դրած է mer ճակատի վրա։ Մենք մեր ձեռքով մեր տունը կանտում ենք։ Անմիաբանությունը, երկբարակությունը, նախանձը, <th>շնամությունը եւ 1000 ու 1 Այս տեսակ ճարություններ շատ ժամանակներից բույն են դրել մեր հոգու մեջ։ Եվ մենք կրում ենք այդ մեղքերի պատիժը։ Կուրդը մեղավոր չէ։ Եթե մեր մեջ միություն լիներ։ Եթե մեր մեջ սիրտ լիներ։ Կուրդը հիմար եւ ծույլ կուրդը։ Ինչ կարող է անել։ Նահրամայեց կրկին վառել ճիբուխը։ Եվ ворթին կատարելով հոր ցանկությունը խոսեց Մենք 6 եղբայրներ ենք, հայր։ Եթե դու այսօր մի ակնարկություն արած լինեիր, մեր վեցը բավական կլիներ արտաքսելու մեր տնից ֆաթահ բեկի մոտ 30 զիաւորներին։ Եվ նրանք միուս անգամ չէին համարձակվի այսպես լրփությամբ ոդկ կոխել մեր շեմքի վրա։ Այդ դես իմանում եմ, ворթի Բայց ինչ શાհ Դուք կկըկրվեիք նրանց հետ գուցե մեկին, երկուսին, շատերին կսպանեիք։ Բայց եկուց քրդերի ամբողջ ցեղը կթափվեր մեր տան վրա։ Եվ մեզ մեր տան հողի վրա հավասար կանեին։ Որ հայը կգար մեզ պաշտպանելու։ Ոճվոք։ Կարելի է շատերը կուրախանային։ Այդպե՞ս է հայը բայց կուրդը այդպես չէ եթե մի ցեղից մեկին սփանում ես ամբողջ ցեղը վրեժխնդիր է լինում նրա արյան համար որովհետև քրդերի մեջ միություն կա ցեղի մեկ անդամի արյունը ամբողջ ցեղին է պատկանում կարծես թե բոլորը մի ընտանիքի զավակներ լինեին բայց մեր մեջ կա այդպիսի միություն ամեն Ամ մարդ իր գլխի դարդն է քաշում Ամեն մարտ իրանձի համար է մտածում։ Որիշին ինչ լինում է, թող լինի։ Նրան ինչ হোক, երբ ինքը հանգիստ է, երբ իր մազին չեն դիպչում։ Բայց չեն իմանում տխմարները, որ մեկը ամենի համար է, իսկ ամենը մեկի համար։ Ձերունի խաչոն կարդացած մարտ չէր։ Բայց կյանքը, փորձը Աշխարը շատ բաներ սովորեցրել էին նրան։ Բնական խելքը զարգացել էր կենքի փոթորիկների մեջ։ Այս պատճառով նրա դատողությունների մեջ երբեմն գտնվում էին այնպիսի ճշմարտություններ, որ միայն կարող էին մաչելի լինել այն տեսական ծերի, որոնք շատ խորին կերպով իմաստա-սիրել էին մարդկային կենցաղավարության պայմանները։ Նախոսեց Հանգամանքները մեզ այնքան դրության մեջ են դրել որ ուրիշ կերպ գլուխ ողել չենք կարող։ Ստիպված ենք աշխատել, վաստակել եւ մեր աշխատանքով մեր <th>շնամունքեր ագրել։ Որիշ ճար չկա։ Մենք պետք է բարեկամություն պահպանենք մեզ կողոպտողի հետ։ Փաթահբեկը իրավ է, մեզ կողոպտում է, բայց դարձյալ չենք կարող մերժել նրա բարեկամությունը որքան էլ կեղծ լիներ։ Ինչու հարցրեց Վորթին։ Նրա համար, որ մեծ ավազակի հետ բਾਰੇ կամ լինելով մարդ ազատվում է փոքր ավազակների ձեռքից։ Դրանք բոլորը միմյանց հետ կապված են։ Հիմա օտար քրդերը գիտենալով, որ Ֆաթահբեկը մեծ է լավ է, ել մեր ոչխարներին, անասուներին եւ վարուցանքին չեն դիպչում։ Եվ եթե մի բան գողանում են, նա գտնում է եւ ետ է դարձնում մեզ։ Դրանից ինչ շահ։ Հաշիվը միev նույն է դուրս գալիս։ Պատասխանեց 4-ին։ Ֆաթահբեկը մեզ մի ձու է տալիս, բայց փոխարենը մի ձես տանում։ Նա չի թողնում, որ մի ուրիշ քուրդ մեր ոչխարը գողանա, բայց ինքը Հարկavorat ժամանակ։ Հարյուրներով ոսկիներ է առնում մեզանից։ Մենք նրա կաթնատու կովն ենք։ Պահում է, պաշտպանում է նրա համար միայն, որ ինքը վայելի մեր կաթը։ Այդ բոլորը ճշմարիտ է, Որդի։ Ես հասկանում եմ, պատասխանեց հայրը։ Բայց պետք է այն հասկանալ, որ հայը մեր papերիից շատ առաջ Սովորել է այդ կերպով իր գլուխը պահել։ Ես իհարկե չեմ կարթացել, թե ինչ ա գրված գրքերի մեջ։ Բայց մի ժամանակ Ուչքիլիսայի վանքում կար մի wartsapet։ Նա ինձ պատմում էր, թե ամեն ժամանակ, երբ մեր երկրի վրա հարցակվել են թշնամիներ, հայերը փոխանակ սրով եւ կրակով դուրս գալու նրանց արջև, հանդիպել են թշնամուն թանկագին ընծաներով։ Մատուցարանի մեջ լցրած ոսկիներով։ Նրանք մեզ սովորեցին փոխանակ պատժելու կաշառել մեր <th>շնամիներին։ Նրանք սովորեցին կայք հ탈 գլուխն ազատելու համար։ Բայց պետք չէ, որ մենք paper-ի սխալը շարունակենք, ոչ հավիտյան։ կտրեց worth-ին հոր խոսքը։ Ինչսքանը մի անգամով ուղղել շատ դժվարին է։ Նա կատարվել է 100 լավոր տարիների ընթացքում։ Եվ այսքան տարիներ պետք են նրան ուղղելու համար։ Եկ դու ժողովրդին հասկացրու, թե թշնամու հետ այլ կերպ կարելի է վարվել։ Թե նա ել մեզնման մարդ է, եթե նրա մարմինը երկաթից շինված չէ։ Թե երբ նա զենքերով գալիս է մեզ կողոպտելու, Կարելի է Զենխով պատասխանել նրան։ Վերջապես 1001 այս տեսակ քարոզներ կարթա։ Դու կարծում ես, ժողովուրդը կհասկանա քեզ։ Նա քեզ խնդրի տեղ կդնի եւ կծիծաղի քո հիմարությունների վրա։ Բայց այս հասկացողությունը նրա մեջ նոր բան չէ։ Նա ժառանգել է իր papերից։ Որտին չպատասխանեց նա գտնում էր խորհոսքերի մեջ մի ճշմարտություն, որ անհերքելի էր։ Բայց միևնույն ժամանակ մտածում էր։ Մի թե չի կարելի փոխել ժողովրդի նախապաշարմունքը։ Այս պատճառով հարցրեց նա։ «Լավ։ Դիցուք թե մեր ապաեր այս ճանապարով են գնացել։ Եվ մենք էլ հետևում ենք նրանց օրինակին։ Բայց պետք չէ փոխել ճանապարը»։ Երբ տեսնում ենք, որ նա տանում է դեպի կորուստ, պետք չէ հասկացնել ժողովրդին, որ նա մոլորված է։ Հարկավոր է։ Բայց ով պետք է հասկացնի։ Այս պետք է անեն այն մարտիկը, որոնք ընդունել են իրանց վրա ժողովրդին խրատելու, ճանապար ցույց տալու եւ բան հասկացնելու պարտավորությունը։ Այդ պետք է անեն մեր տերտերները վարթապետները բայց նրանք խարոզում են եթե աճ երեսից խփելու լինեն ձախնել դարծրու այդ պետք է անեն մեր ворթիների վարժապետները բայց մեր ամբողջ գավառում մի հատ օրինաւոր վարժապետ չկա այդ խոսքերի մեջ քեսը չեմ կարող համաձայնել հայր ասաց ворթին ապա ինչու քուրդը որ ոչ տերտեր ունի, ոչ վարթապետ ունի եւ ոչ էլ վարժապետ ունի։ Բայց իմանում է, թե մարդ ինչպես պետք է վարվի իր նմանների հետ։ Ով սովորեցրեց նրան, թե մարդը առանց дзенքի կույր հավի նման է լինում։ Ով հասնի, գլխին կտա։ Կուրը տերտեր, վարթապետ եւ վարժապետ չունի, բայց շեյխ ունի։ Նրա շեյխը Թեև հոգևոր գլուխ է բայց ինքն է զængկկրում եւ իր ժողովրդի հետ միասին գնում է հապշտակելու անզեն մարթերի հարստությունը না երբեք չեք հարոզում թե այդ բաները մեղք են բայց ի՞նչ են հարոզում մեր տերտերները worthin lurrer հայրը շարունակեց այդ բոլոր անբախտությունների մեջ մի مخիտարություն կա այն է Որ որքան էլ գողանում են մեզանից, որքան էլ հապշտակում են, դարձյալ մեր ամբարները լիքն են մնում։ Բայց կուրդո ուտելու հաց չգտնում։ Գիտեք հայր, այն առածը, թե գողը իր համար տուն չի կարող շինել, բայց տուն ունեցողի տունը կքանդի։ Կուրդը թեև չվարում, չի ցանում, չի հնձում, իր տանը հաց չգտնում միշտ քաղցած է մնում բայց աշխատող հայի հացը ձերքիցը խլելով նրան է իր նման քաղցած է թողնում դու մեր տունո օրինակ մի բեր հայր մտածիր թե որքան հայեր կան որոնք քրդերի պատճառով աղքատ են եւ ուտելու հաց չունեն այդ իրավ է worthi բայց մի ուրիշ բան էլ կա այն էլ պետք է գիտենալ Դու տեսնում ես ոչխարներին, այսքան մորթում են, այսքան փչացնում են, բայց դարձյալ նրանք հաճում են, բազմանում են եւ ահագին հոտեր են կազմում։ Իսկ գայլը, թեև կեղեքում է, ուտում է ոչխարներին, բայց միշտ քաղցած է մնում եւ երբեք չի բազմանում։ Դու տեսել ես գայլերից մի հոտ։ Գայլը գազան է։ Այսօր հապշտակեց մի ոչխար, կերավ, կշտացավ։ Էքուց չգիտե թե ինչով պետք է կերակրվի։ Նա պետք է միշտ ворսա, բայց ворսը ամեն անգամ չի պատահում։ Որսող ապրողը մի օր կուշտ է լինում, միյուս օրը քաղցած։ Խորդը գայլ է։ Իսկ մենք ոչխար։ Այդպես է բացատրում ծերունին իր լեզվով այն բանը, որ գիտնականների լեզվով կոչվում է կուլտուրական խախախ անարյուն մրցություն։ Որտին պատասխանեց նրան։ Ես կարծում եմ, հայր։ Եթե ոչխարները հովիվներ եւ պահպանողներ չունենային, այսօր գայլերը ոչ մի ոչխար չէին թողնի աշխարում։ Եվ դժվար կլիներ ոչխարներին հոտեր կազմել։ Մենք իրավ է, ոչխարներ ենք բայց առանց հովիվի երբ մեր վիճակը այդպես է մնում է մեկ բան միայն գայլերից ազատվելու համար որ menk'el գայլերի նման ատամներ եւ ճանկեր ունենանք արձրումից դեպի բայազեդ տանող ճանապարհի մի կողմում որ միゃ քարավանի ճանապարհներ տրապիզոնից պարսկաստան մի զորի մեջ զտեղված էին քրդերի մի առանձին ցաղի ճادرները Շadırների բազմությունից ցործածկել էին մի գեղեցիկ կանաչազարդ դաշտի մեծ մասը, կարելի էր նախագուշակել ցեղի քանակության մեծ թիվը։ Ձյաների յերամակներ, ոչխարների հոտեր, կովերի նախիրներ սփռված շրջակալերների վրա։ Ցույց էին տալիս, որ այդ հովիվ ժողովուրդը վայերում էր հարստության հետ եւ բարորություն։ Վերադառնալով ծերունի խաչոյի տնից բոլորովին մութ էր։ Երբ Փաթաբեկը իր խմբով հասավ հիշալ ճادرներին, որոնց մեջ բնակվող ցեղի պետը եւ գլխավորներ ինքը։ Մի քանի վրանների առջև դեռ վառվում էին 기շերային խարույկները՝ կաթ տակածնելու եւ կերակուր պատրաստելու համար։ եւ սփրում էին իրans շուրջը գեղեցիկ լուսավորություն։ Երբ բեկի խումբը մոտեցավ շները բարձրացրին մի խառնազայն աղաղակ և ամեն կողմից լսելի եղան գիշերապահ հովիվների խորհրդավոր ձայները որով իմացում էին տալիս միմյանց թե ձիավորներ են մոտենում բեկի խումբը միչից պատասխանեցին նույն տեսակ ձայներով հովիվները հասկացան միմյանց և այժմ առանց տեսնելու գիտեն թե յեկողները ովքեր են բեկը իր ձին քշաց ուղիղ դեպի այն վրանը որ պատրաստված էր վալիի ցենզաբերող հյուրի համար Դա մի թուրք աստիճանավոր էր հասակն առած փորձված եւ մխված ամեն ամ տեսակ խարդախությունների մեջ Նա մի ժամանակ Վանի կողմերում մուդիրի պաշտոնে վարել եւ փոխված է եղել ճապազանց կաշարակերության համար Դոքինց բավական սпасել տվեցիկ Բեկ ասաց մուդիրը տեղից վեր կենալով երբ Բեկը մտավ նրա վրանի մեջ Ես Միթկուն եյս երեքո մնակբարով ասել ձես։ Շեյխի գլուխը վկա որ դուք շատ անհամբեր մարդ եք։ Պատասխանեց բեկը ծիծաղելով։ Ես ճարմանում եմ թե դուք ինչպես եք իննամիս համբերել ձեր մոր արգանդում։ Մենք դեռ բոլորովին չենք կշտացել մեկ-մեկ ուծ։ Ինչու եք շտապում։ Չլինի թե ին վրանը ձանձրացրեք ձես։ Ամենևին ոչ։ Ինձ շատ քաղցր է ձեր հյուրասիրությունը։ Եթե ինձ մի օր դրախտը տանային, որի վրա մեծ հույսեր ճունեմ, ես կցանկանայի, որ այդ ձրվանը լիներ։ Այնուամենայնիվ, ես կխնդրեի, որ Արավոդյան ինձ ճանապարդ դնեիք։ Լավ, լավ։ Օսմանլիի հասիատը ես իմանում եմ։ Սովորել են հոտած քաղաքներում փափուկ բարձերի վրա Արավոդից ոչ ավիրիկուն ձգվել Նարգիլը ծխել եւ ղահվե խմել։ Բայց այդ անապատի մեջ ի՞նչ կա։ Իրավն ասեմ, ես ինքս եմ մեղավոր։ Ես չկարողացա զե զբաղեցնել որպես հարկներ։ Ինչ անեմ։ Որսորդություն չեք սիրում, ջյով մังկալ չեք սիրում, իսկ մեր սարերում ուրիշ զվարճություններ չկան։ Մուդիրը կրկին գործ դնելով իր թուրքական կոմպլիմենտները պատասխանեց Ձեր դեմքի լույսը ինձ համար ամեն զվարճությունից բարձր է Ես ինձ միշտ երջանիկ կհամարեմ որ արժանացա ձեր տեսությանը Բայց մտածեցեք բեկ որ ձեր ծառան անկախ մարդ չէ Նրա ժամանակը Իրան չի պատկանում Վալին ժամանակ նշանակեց, որ 10 նորից ավել ճուշանամ։ Ես կգրեմ Վալին, որ ինքս սուշացի ձես։ Դուք իմանում եք, թե նա որքան պատվում է իմ խոսքը։ Այդ ես իմանում եմ։ Վալին ձեզ իր երկու աչքերի հետ չի փոխի։ Ձեր խոսքը նրա մոտ Մարգարիտի գին ունի։ Նա ամենի մտածում է։ Թե Սուլտանը Ֆաթա բեկի նման քաջ եւ հավատարիմ ցաղապետ ճունի։ Եվ այդ պատճառով առաջարկել է ձեզ համար Մաջդիեի արքային կարքի շքանը։ Բեկը արհամարական ժպիտ գործեց իր այրական դեմքի վրա եւ պատասխանեց։ Ես այս շքան նշան ասաց բաները չեմ սիրում։ Կնիկների զարթարանք են եւ ավելի ոչինչ։ Апа ի՞նչ եք սիրում։ Ես սիրում եմ ոսկի մաջդիաներ։ Այդել քլինի բեք, վալին մեծ շնոր ունի ձեզ վրա։ Տեսակ նա նշանակել է թվե ձեզ համար ռոջիկ, որ այժմ ստանում եք արկունի գանձից, որպես սահմանապահ եւ այս կողմերում խաղաղություն պահպանող։ Նա ունտնդ ձեր խնդիրքը, որով ցանկանում եիք որ այս կողմերում ոչ մի մուտիր եւ գայմագամ չլինի։ Այլ բոլոր վարչությունները հանձնու էին ձեր կարավարությանը։ Վերջապես ինչ որ պահանջել եք, կատարել է։ Եվ մի անգամ ձեր խոսքը գետին չաձկել։ Ես շնորհակալ եմ վալիից։ Այս խոսակցության միջոցին բեկի ցարաները վրանի շուրջը պատած եւ գետնի վրա նստոտած Զվարճանում էին բոլորովին այլ տեսակ խոսակցություններով։ Յուրաքանչյուրը պատմում էր իր կատարած քաջագործությունները, թե քանի մարտհەسpanել, որքան ավազակություններ է արել եւ որքան քնիկներ է փախծրել եւ այլն։ Օսմանը իր գլխի մազերի համբարքով ոչխար է գողացել, ասում էր Օմարը։ Իսկ դու, Օմար, շատ բարի պատուղ ես։ Պատասխանում էր նրան Օսմանը։ Ես որքան ոչխարներ եմ գողացել։ Դու այնքան հայ աղջիկներ ես փախծրել։ Շաբանը հայ աղջիկներ չի սիրում։ Ասում է շուտով լաց են լինում։ Մեջ մտավ Մյուրիշը։ Այդ ցույց չէ։ Խոսեց Շաբանը։ Այդ քացերի սիրտը կարծես Շուշայից է շինած։ Հենց որ դիպչում ես, իսկույն կոտրվում է։ Բայց մերոնք Աստված էը վկա։ Քարը սիրտուն են։ Գայլի, գազանի ճանկը գցի, էլի չան լացի։ Ես ամբերել չեմ կարող, երբ քնիկները լաց են լինում։ Կարծես արտասուքը նրանց հետված։ Ինչ բարբարոսական զգացմունք։ Հայ կնոջ արտասուքը բարկացնում է քրդին։ Միուրիշ բան էլ կա։ Նրանց խոսքը կտրեց մի քուրտ, որ հասակով բոլորից ծեր էր։ Այդ անհավատները երբեք ձեռը չեն վերառնում իր անցանիցած կրոնից։ Ես դուք գիտեք, որ երեք հատ պահում եմ, ուղիղն ասեմ, խիստ քիչ անգամ ծեծում եմ նրանց, բայց ելի տեսնում եմ, որ ཐակուն ինչ որ աղոտքներ են անում։ Բայց մի բան լավ է, որ նրանք 예զանչապ գործ են կատարում։ Մերոնց նման շատ չեն քնում։ Բայց ի՞նչ ցիրուն հարսներ ունի տանուտեր խաչոն։ Խոսեց մի երիտասարդ քուրտ առանձին ոգևորությամբ։ Եթե այդ հայը մեր բեկի քիրվան չլիներ, ես նրա հարսներից մեկին կգողանայի։ Զարաների խոսակցությունը ընդwidehatվեցավ շների աղաղակով։ Հերվից գրկին լսելի եղավ ղիշերապա հովիվների խորհրդավոր ձայնը։ Ծառաներից մի քանի զենքերը առած վազեցին դեպի այն կողմը, որտեղից բարձրացავող ծուկը։ Մոնտենալով խավարի միջից նրանք լսեցին հառաչանքներ։ Իսերոսսու, մեզ տարեկ բեկի մոտ մենք աղաչանք ունինք։ Շները փոքր էր մնացել, որ գսգզեին այդ ողորմելիներին, եթե ծառաները շուտով հասած չլինեին։ Գիշերով աննանարին է մտնել քրդերի օբաներին առանց վտանգի հանդիպելու։ Մեկելտեսար ղիշերապահի ніза կցծվածավ կողքիդ մեջ։ Անծանոթները մի քանի հոգի էին։ Նրանց բերեցին այն վրանի մոտ, որի մեջ բակը նստած էր իջյուրի հետ։ Վրանը արջավ կախած լապտերների լույսով երևաց, որ նրանք վաճառականներ էին եւ բերտանող ճարվադարներ, որոնց մեկի արյունաշաղախ գլուխը Մյուսի թևքը երրորդի մարմնի մի այլ մասը փաթաթած էին եւ արյունը դեռ հոսում էր վերքերից։ Բեկը լսելով դրսի աղմուկը կանչեց ծառաներից մեկին եւ հարցրեց. Ինչ է պատահել։ Մի քանի վաճառականներ ծեսմոտ խնդիր ունին։ Ասում են թե կողոպտեցին մեր քարավանը։ Դահճյուցան նման մի բան անցավ Բեկի ուրախ դեմքի վրա բայց նա цаծկերով իր ներքին վրթովmunkը հրամայեց կնճել կողոպտվածներին ժարմանալի բան է դարձավ նա դեպի մուդիրը իմ հողի վրա երբեք այսպիսի անկարքություններ չեն պատահել հիմա ինչպես է եղել որ կողոպտել են դրանցคารավանը բեկը սովորություն ուներ իր ցեղի բնակած երկիրն իր հողը կոչել թե եւ այնտեղ մի app հող անգամ որևիցա քրդի չեր պատկանում այլ բոլորը անհաստատաբնակ boşաների նման թափարում էին մի տեղից մյուս տեղը ավազակություններ ամենտեղ պատահում են պատասխանեց մոդիրը հանդարտությամբ երկիրը առանց ավազակի չէ լինում երկնքի մեջ էլ հայտնվեցան սատանաներ արձրումի մեջ որ չեր անցնում որ վալիի մոտ գանգատավորներ չգային։ Բեքը հրախուսվելով մուդիրի շողոքրտություններից ասաց. Հավատացեք, մուդիր, Շեյխի գլուխը վկա լինի, որ ես այս կողմեր այնպես ըմբաղում, որ երկընքի թրջունն էլ համ Arzak-ը կարողանում իմ հողի վրայով անցկենալ։ Զարմանում եմ, որ սատանան պետք է կողոպտած լիներ այդ խեղճերին հայտնվեցան վիրավորված եւ արյունաշաղախ վաճառականները Նրանցից մեկը, որ փոքրին ճարող չէր, առաջացավ եւ խոսեց. Ձեր ոդքերի փոշին համբուրելու ենք եկել, բեկ։ Վերևուն աստուն են ճանաչում։ Ներքևում ձես Մարկարեի սիրո համար օկնեցեք մեզ։ Խեղճ վաճառականներ ենք։ Մեր կարավանը կողոպտեցին։ Մեր ընկերներից շատերին սպանեցին։ Մնացածներին ձեր բարի աչքերի արժով տեսնում եք։ Վիրավորված են։ Շատ չեն ապրի։ Ամենը ինչ որ ունեինք՝ տարան։ Ոչինչ չթողեցին։ Վիրավորվածները չկարողանալով իրենց ոթքի վրա պահել, նստեցին վրանի արջև։ Առողջները կանգնած մնացին։ Որտեղ կողոպտեցին ձες։ Հարցրեց Բեկը այստեղ այստեղից ոչ այնքան հեռու լեռների մեջ կողոպտեցին մեզ մեր կարավանը դուրս բերեցին ճանապարից քշեցին մի խուլ ձորի մեջ այնտեղ մեր բոլորին կողոպտեցին եւ ձգեցին մի փոսի մեջ հետո սկսեցին հագերը ծրվել ինչ որ լավ բան կար բոլորը տարան որվա ոռ որ ժամներ կեսօրին մոտ էր Մենք մինչև իրիկուն կապված մնացինք այն փոսի մեջ։ Աստուծո ողորմությունը հասավ։ Մեզանից մեկը քանդեց իր կապերը եւ մեր կապերն էլ արծակեց։ Թե չէ պետք է մնանք այն փոսի մեջ եւ սովից մեռնելով գազանների կերակուր դառնանք։ Դուք որտեղացի եք։ Ղարավանը որտեղից էր գալիս եւ ուր էր գնում։ Շարունակեց բեկը իր հարց ու փորձը։ Ձեր цаռաները Պարսկաստանի վաճառականներ են։ คารավանը բեռները ընդունեց Տրապիզոնում, որ փոլսից նավով էին բերված։ Անցան կարզրումից ոչ ավստեղ անվտանգ։ Պետք է շարունակի ինք մեր ճանապարը և Բայազեդից Պարսկաստան գնանք։ Բայց այստեղ այդ դժբախտությունը պատահեց մեզ։ Մերคารավանը բեռնավորված էր ամենաթանկագին ապրանքերով, բայց ոչինչ չթողեցին։ Ինչfor տանելու էին տարան մնացածը հայրեցին Շեյխի գլուխը վկա լինի որ այսպիսի barbarosություն ես առաջին անգամն եմ տեսնում Տարծավբեկը դեպի մուդիրը որ հետաքրքրությամբ լսում էր վաճառականների պատմությունը Դուկ կարողացակ ճանաչել ավազակներին Հարցրեց մուդիրը ինքն եւս հարց ու փորձի մեջ մտնելով Ինչպե՞ս ճանաչեինք։ Պատասխանեց խոսող վաճառականը։ Բոլոր ավազակների երեսները կապած էին, միայն աչքերն էին Երևում։ Եվ երբ մեզ բռնեցին, մեր աչքերն էլ կապեցին։ Հետո սկսեցին ապրանքները բաժանել, բայց այսքանը տեսանք, որ քրդեր էին։ Կանի հոգի կլինեին։ Դարձյալ հարցրեց մուդիրը։ 50-ի չափ Դեպի որ կողմը գնացին։ Մենք տեսնել չկարողացանք։ Ասացի, որ մեր բոլորի աչքերը կապած էին եւ մեզ ձգել էին մի փոսի մեջ, ձեռներից եւ ոտներից նույնպես կապած։ Բավական է։ Մեջ մտավ բարգության բեկը, ընդմիջելով մուդիրի հարց ու փորձը։ Ես բոլորը հասկացա։ Հետո նա դարձավ դեպի վաճառականները։ Հիմա գնացեք եւ հանգստացեք։ Եթե ավազակները մեր կողմերի քրդերից լինեն, ես կաշխատեմ անպատճառ գտնել նրանց եւ ձեր միջոփը չի կորչի։ Իսկ եթե ուրիշ կողմերից եկած լինեն, այն եւս կարող եմ ցույց տալ։ Դուք ան հոգ կացեք։ Ես չեմ ներում, որ իմ հողի վրա անիրավություններ գործվեն։ Վաճառականները գլուխ տվեցին Բեկին։ Ես սկսացին օրտնել բեկ կյանքը։ Կրպո։ Դարձավ ն իր ցարաներից մեկին։ Տար այդ մարդերին քովրանը եւ պատվիր, որպես արժան է պատվել աստուծո հյուրերին։ Շուտով կանչիր բժիշկին, որ դրանց վերքերը դարման է։ Քեզ եմ հանձնում։ Եթե գանգատվելու լինեն, ձեռքիցս չես բրծնի վաճառականները կրկին օրթնեցին բեկի կյանքը կրկին գլուխ տվեցին եւ հեռացան նրանց հեռանալուց հետո բեկը դարձավ դեպի իջյուրը այս խոսքերով տեսնում եք պատվելի մուդիր ահա այսպիսի դեպքեր են պատահում եկդու հիմա իմացիր թե որ սատանան է տարել դրան ծaprանքները ես հավատացած եմ որ ավազակները մեր կողմերի քրդերից չեն լինելու։ Ես սաստիկ պատժում եմ ավազակներին։ Իմ երկյուղից ոչ ոք չի համարցակ վայսպիի բանանել։ Բայց գալիս են զանազան տեղերից, շատ անգամ Պարսկաստանից, եւ մեր կողմերում ավազակություն են անում։ Ով կարող է ճանաչել, երբ Պարսիկը քրդի հ Acoust-ը հักնում։ Այդ շատ անգամ պատահում է Եվ մեզ գլխացավանք է պատառում։ Այսու ամենայնիվ ես պետք է աշխատեմ։ Գուցե ինձ կհաջողվի բռնել τα լավազակներին։ Ահմե։ Դարცა վնա իր ողեղբորworthun, որ ամբողջ ժամանակը այնտեղ լուրնոստած էր։ Այս րոպեից կվեր առնես քես այդ 20 դիավոր մեր քաջերիից։ Նախ คารավանի կողոպտված տեղը կգնաս։ Ավազակների դիաների հետքերը կհետազոտես։ Եվ շրջակա հողիվներից հաց ու փորձեր կանես։ Մի խոսքով ամեն հնարք գործ կդնես գտնելու ճարագործներին։ Քես խրատներ պետք չեն։ Դու այդ բաները լավ ես իմանում։ Ես չեմ ների, որ իմ հողի վրա մարդիկ կողոպտվեն։ Դա իմ անվանը ապակասություն է ^{*} բերում։ Ահմեն գիշերով ճանապարհ անցավ կատարելու բեկի հրամանները։ Ահմեն շան հոտարություն ունի։ Եթե ավազակները շատ հեռու գնացած չլինեն, անպատճառ կգտնի։ Խոսեց Բեկը։ Երևում է։ Պատասխանեց մոդիրը խորհրդավոր ձայնով։ Արդեն 기շերից բավական անցել էր։ Բեկը հրամայեց ընթրիկտան։ Կերան խմեցին։ Հետո բարի 기շեր եւ հանդգստություն մաղթելով իր հյուրին նախոստացավ, որ արաբոցյան ճանապարհ կդնեմ ու դիրին, իսկ ինքնը գնաց իր վրանը քնելու։ Բայց մուդիրը երկար անգուն մնաց, եւ ինչ որ բանի վրա մտածում էր։ Բեկի անձնական վրանը բաղկացած էր երկու մասներից, որոնցից մեկի մեջ զտեղված էր նրա կանանոցը, իսկ մյուս բաժինը նրա ընթնարաններ։ Վրանի կազմվածքը པարզ էր որպես առհասարակ լինում են խաշնարած քրդերի ճادرները։ Նակարված էր ամբողջապես սև կապերտից, որ գործված էր նրա գնիկների եւ աղախինների ձեռքով։ Բեքը մտավ ընթունարանը եւ հрамиայեց իր հետ եկող ցարաներին, որ վարագույրները ցած թողնեն ու գնան։ Այստեղ մենակ նստած կարծես մեկին սпасում է նա։ Վրանի առաստաղից քարշնկած լապտերը ծխրտում էր աղոտ լույսով։ Կանանոցի բաշնից զայն չեր լսվում։ Երևի բոլորը քնած էին։ Հայտնվացավ գրπον, այսինքն նույն քուրդը, որին հանձնեց բեկը կողպտված վաճառականներին՝ հյուրասիրելու։ Հังգիստ են քյուրերը։ Հարցրեց բեկը՝ մի խորհրդավոր ժպիտով նայելով ծառայի երեսին։ «Ին բարի տիրոջ շնորով հังգիստ են»։ Պատասխանեց խորամանկ քուրդը։ Գերան խմեցին, օրտնեցին քո կանքը եւ քնեցին։ Գուցե երազի մեջ կտեսնեն, թե գտնելու են իրան ծaprանքները։ «Դժոխքից մեռելը ի՞նչ չդառնում», - ասաց Բեկը հեգնությամբ։ «Որտեղ պահեցի քաբրանքները։ Մեր յյուղում, կաղալոիտանը։ Լավ բաներ են» Աստված ոչ մի անգամ այսpիսի թալան չաձգել մեր зерքը։ Բեկ։ Ոսկի, արծաթ, աբրեշումի եւ շարի գործվածքներ։ Մի խոսքով՝ ինչfor ուզես, կը գտնես։ Ձես չտեսան գյուղը մտնելու ժամանակը։ Ով պիտի տեսներ։ Գյուղում մարդ չի մնացել։ Բոլորը իրան ծանածունների հետ գնացել են Յայլադ։ Մնացել են մի քանի հայ ընտանիքներ։ Նրանք էլ քույր հավի նման, հենց որ մութը պատում է, երկյուղից իրancs խրճիտներից դուրս են գալիս։ Փակվում են, գլուխները դնում, քնում են։ Որտեղ պահեցի կապրանքները։ Ալոիտանը ասացի այքին գայլի տան մեջ հարյուրավոր ծակեր կան։ Մեկի մեջ լծրեցինք, դռները կողպեցինք։ Սատանան էլ չի կարող գտնել։ Ահա բանալիները վերելեմ հետս։ Ասաց նա՝ «Եվ տվեց Բեկին երկու բանալիներ»։ «Ալոն, մեր հավատարիմն է, վնաս չունի», նկատեց Բեկը։ «Առաջին անգամը չէ, որ նա այսպես է цаռայություններ անում»։ Վերջածներով իր կարկադրությունների պատմությունը, կրպոն սկսեց նկարագրել, թե որպէս հարցակվեցինคารավանի վրա, որպէս կողոպտեցին, ով ինչ քաջություններ գործեց եւ այլն։ Շատ ապրեց կրպո Ես քո հայցությունները միշտ գնահատել եմ։ - պատասխանեց Բեքը։ Երբ այդ ամբիտանին կհերացնենք այստեղից։ - խոսքը մուդիրի մասին էր։ Ես կбаժանեմ կողոպուտը, եւ ձեզանից ամեն ամ, մեկը կստանա իր արժանավոր բաժինը։ - կրպոն գլուխ տվեց եւ ոչինչ չխոսեց։ Բայց ինձ տանջում է մի մտք։ Արաջ տարավ Բեքը ցանրությամբ։ Ես կցանկանայի, որ այդ գործը չկատարվի, քանի որ այդ մարտը այստեղ էր։ Մուդիրի համար է ասում։ Այո, մուդիրի համար։ Меծ ցավ չէ։ Խոսեց կրպոն ծիծաղելով։ Մենք մուդիր էֆենդին այստեղից պարկով եւ ընտաներով ճանապարհ կդնենք։ Այնպես որ նա շատ գոհ կգնամ էր մոտից։ Բայց ետևից երկու ձիավոր կուղարկենք։ Դեր Արզրում չհասած գլուխը կկտրեն եւ մեր տված ընտաները իդ կբերեն։ եւ մուդիրեֆենդինլ չի կարող գնալ վալիի մոտ։ Որ պատմե թե ինչ տեսավ այստեղ։ Լավ եմ մտածել։ Բայքը իսկույն չպատասխանեց։ Նա լուր մտածում էր։ Սպանությունը իհարկե կկատարվի մեր երկրի սահմաններից դուրս։ Արզրումի մոտակայքում։ Ավելացրեց կրպան։ Անջամանակ մեղքը մեզանից հեռու կլինի։ Ոչ ոք չի կարող ասկածել մեր մասին։ Ինչ կար важ չ է։ Պատասխանեց բեկը ռոպեական մտածությունից հետո։ Եթե վալին տեղեկություն տան, ես նրան ուրիշ կերպով կգողացնեմ եւ նա սուս կգենա։ Կրպոն, որպես թե նորបាន միտը բերելով, ձեռքը տարավ իր լենծոցը եւ այնտեղից դուրս բերեց թաշկինակի մեջ փաթաթված Մի արծաթե արքղիկ, որը զարդարած էր գեղեցիկ քանդակներով։ Արքղիկը տվեց Բեկին, ասելով. Այդ բանը չթողի, որ Ալոյի տանը մնար։ Փոքր էր, կարող էր կորչել։ Բեկը բացարեց արքղիկը։ Նրա մեջ Իրանց թագավոր տեղերում դարձված էին զանազան տեսակ կանացի զարդեր։ Մատանիներ, ապարանջաններ, մանյակներ, բոլորը ոսկուց։ Ես զարթարած թանկագին քարերով։ Դրա տերը մի հրեա էր։ Ասում էր, որ այդ իրերենները Պոլսում շինել է տվել մի պարսիկ իշխանի համար, որը այս ծմեր պետք է հարսանիք աներ։ Խոսեց կրպուն ծաղրական կերպով։ Խեղճ հարսը զրկվեցավ իր զարթարանքից։ Հրեան շատ էր ճծճվում, որ իրերենները նրան յետ տան։ Ես նրան հանգստացրի, որ զայնը կտրի։ Հังգստացնելը կրպոյի լեզվում սپانելու նշանակություն ուներ։ Հիմա կարող ես գնալ կրպո Հերամայեց բեկը։ Յյուրերիդ լավ պատիվ դուր։ Առավոջան կմտածենք թե ինչ պետք է անել։ Ավազակապետը գլուխ տվեց եւ հեռացավ։ Ըnthերцоղը նկատեց, որ կրպոն նույնիսկ ավազակապետն էր, որը վաճառականներիคารավանը կողոպտել էր։ Իսկ կայժм ճուրասիրում էր նրանց։ Եվ ավազակների այդ խումբը պատկանում էր Ֆաթա բեկին, որի օկնությանն եւ պաշտպանությանն դիմել էին կողոպտված վաճառականները, որպէս տեղային բարեկարգութիւնց վրա հսկողի եւ սահմանապահի։ Կրպայի հեռանալուց հետո բեկը դեռ երկար նստած զննում էր իր արչավ դրած գեղեցիկ իրերանները։ Նա ինքնալ չէր հասկանում, թէ ինչու այն փայլուն գոհորները այնքան գრავում էին իրան։ Ես այդ արկղիկը կուղարկե մարզումի վալին։ Դրանից հարմարընცა չեմ կարող գտնել նրա համար։ Մտածում էր նա։ Հանկարծ նրա միտքը փոխվեց։ Կարծես մի նոր արարած պատկերացավ նրա հիշողության մեջ, որ իր համար էս աշխարհի մեջ ամենից բարձրը։ Չէ, չէ, այդ գեղեցիկ մանյակը պետք է զարթարե նրա սիրուն պարանոցը։ Այդ թանկագին ապրանքները Նրան հիանալի բազուկներին միայն արժանին։ Եվ այդ մատանիների համար են ստեղծված նրա հրաշալի մատները։ Ասում էր նա խորին զգացմունքով։ Վայրենի մարտը սիրո կահարդական ազդեցության ներքո փոխվել, ազնվացել եւ ավելի համակրելի էր դարձել։ Գազանները ավելի կատաղում են, երբ սկսում են սիրել, բայց մարտը քնքշանում է Եվ դրանով այժմ Բեկը որոշվում էր գազաներից։ Այդ զարթարանքները նրա համար։ Միայն նրա համար պետք է պահեմ։ Իր հապշտակության մեջ նա այն աստիճան մոռացել էր ինքն իրեն, որ վերջին խոսքերը բոլորովին լսելի ձայնով արտասանեց։ Եվ բնավ չեր նկատում, որ մեկը կանանուցի վարագույրը բարձրացնելով մոտեցավ նրան, արձանի պես լուր կանգնած, հետազոտում էր նրա խորին հոգեզմայլությունները։ Դաներակիններ մանկահասակ խուրշիդը որ հայտնի էր ամբողջ ցեղի մեջ իր գեղեցկությամբ բայց մահը միայն կարող էր լինել այնքան գունաթապ այնքան զայրացած որպէս այդ նազելի կինն էր այն րոպեում կարծես մի չար հրեշտակի նման կանգնած իր ամուսնի յետևում պատրաստվում էր մարմնից դուրս քաշել իր տղամարդի հոգին երբ նա յետ նայեց տեսավ նրան եւ սարսափեցավ Մի քանի րոպե երկու ամուսինները լուրն նայում էին միմյանց մի վրա որպես երկու մենամարտողներ որ կշրում են թե դեպի որ կողմը պետք է ուղղել հարվածը Բեկի աչքը դերդրած էր արծաթի արկղիկը իր փայլուն իրերեններով Կինը մի հareվանցի հայացք ցկեց նրանց վրա եւ անցավ նստեց վրանի մի կողմում բարձի վրա այդ իրերենները որ ամեն կնոջ կարող էին խելքի ցանել մանավանդ քրդի կնոջը որ ամեն պսպուն բանով երախայի նման հրապուրվում է այդ գոհարները այժմ երևում էին նրան որպես ապակեի կտորտանքներ որոնց սուր ծայրերը նշտարի նման ծակում էին նրա սիրտը Բեքը նկատելով նրա վրթովմունքը ասաց Ինչու ես բարկացած Քեզ համար էլ բաժին կհանեմ դրանից Ինձ համար մի պատան է հարկավոր Ուրիշ բան չամ ուzum։ Պատասխանեց Կինա դոգդջուն Զայնով։ Լապտեր աղот Լուիսը ուղիղ <th>փում էր նրա երեսի վրա, որ իր խրովության մեջ ավելի գեղեցիկ էր, որเปս զայրացած հրեշտակի դեմքը։ Ինչ է պատահել, Խուրշիդ։ Հարցրեց Բեկը Մեղմձայնով։ Չլինիդե, ո՞վ երազներս տեսել։ Ես երազներ չեմ տեսել։ Ես իմ աչքի արջև տեսնում եմ։ Թե ինչա կատարվում։ Բայց ի՞նչ էր կարող ասկածել, թե իր եղերնական վարմունքը եւ իր церկով կատարվող ավազակությունները եւ սարսափելի այրունահացությունները կարող էին վրթովեցնել իր կնոջը, որովհետեւ նա գիտեր եւ համոզված էր, որ խուրշիդը, որպես ամեն մի քրդիկին, նրան հագստություն չեր տա, եթե իր ամուսինն այրը կդաթարեր ավազակություններ գործելուց։ Ուրեմն մի ուրիշ պատճառ պետք է լիներ որ գրգռալ էր նրա բարգկտությունը։ Խուրշիդը բeki միակ քններ, թեև որպես մահմեդական նրան արքելված չեր ունենալ մի քանի քնիկներ, բայց քրդերի հակավակնության սովորությունը մի կողմից, իսկ մյուս կողմից կարմիալ պատճառ, որ նա չկարողացավ երկրորդ, երրորդ քնիկներ ունենալ։ Խուրշիդը քրդերի Շեյխի ախչիկներ, մի հզոր մարդու, որի հոգևոր իշխանությունը տարածվում էր բոլոր ցեղերի վրա։ Մի մարթու, որի մի խոսքը բավական էր ամենանշանավոր ցեղապետին իր ճաշտոնից ծրկելու։ Եվ Բեկը իր բռնած դիրքով պարտական էր այդ մարթուն, որի միակ փեսան էր։ Ավելացնել Շեյխի աղջկա վրա մի երկրորդ կին դա կլիներ անպատվություն, Խուրշիդի ազնվատողության դեմ։ Ահա այդ մտածողությունները առաջացան Բեկի մեջ, երբ նա տեսավ իր կնոջ տխուր զայրացած դեմքը։ Բեքայջը <K> մոլորովին գործնական եւ աշխարհային կետից էր նայում իր սիրտը լեցնող զգացմունքի վրա։ Բայց նրա հոգեբանական կոգմը կարծես թե նամոռացավ։ Նա այժման հնարին էր համարում իր կնոջսերը փոխարինել մի ուրիշ սիրով, որով հետև նա Շեյխի աղջիկներ։ Բայց <K> երբ նրա աչքերը կրկին հանդիպեցան իր արչավ դրած փայլուն իրերաններին, կրկին նրա յերևակայության մեջ պատկերացավ այն նազելի <K> Արարաձը։ <K -2> որի համար մի քանի ոպե առաջ պատրաստվում էր այդ իրերենները։ Նախ հասկացավ կնաճվրթով մունքի պատճառը։ Այժմ նրա սրտին դրեց միև ույն վայրենի կատաղությունը, որ հաтуկ է գազաններին, երբ նրանք սիրահարված են լինում։ Խուրշիդ ասաց նաց գալիցայնով։ Ինչ ես պահանջում ինձանից։ Ես պահանջում եմ, որ լուծված լինի մեր կաբինը։ Ասած նահանդարտ կերպով Ես այսուհետև քո կինը չեմ լինելու Առավոջան ձիկը նստեմ եւ կգնամ իմ հորտունը Ինչու համար Ես չեմ ների որ Շեյխի աղջկա դիգնությունը բաժաներ մի պիղծ հայաղչիկ Ես նրան կպահեմ որպես քո աղախին Ես աղախիններ շատ ունեմ Ես նրան սիրում եմ Сиրիր որքան կուզես բայց այդ ցերը թանկ կը նստի քեզ Ինչ կանես Այդ ես գիտեմ Դուինչ սпарնալիքներ ես կարդում անցgam Ես քեզ այս ռոպեյում վոդկերի ստակը կը փշրեմ մի կավե ամանի նման մի շarjվիր տեղից այդ տեսնում ես ասացքինը ցույց տալով зерկում բռնած փոքրիկ ատրճանակը Այժմ նավոթի վրա էր։ Բեքը հարցապեց։ Նա չեր սպասում մի այսպիսի վճռական քայլ իր կնոջ կողմից։ Մդքերի պատերազմը պահեց նրան ռոպեական անշարժության մեջ։ Թեև նրա ձերքը դրած էր գոթյում խրածដաշուինի վրա։ Այդ միջոցին կանանոցի բաժնից լսելի եղավ Երեխայի լալուձայն, որ նոր էր զարթնել քնից։ Դա մի խաղաղական ձայն էր, որ կարծես ամոթեց երկու ամուսինների կատաղությունը։ Մայրական սերը հաղթեց կանացի նախանձին եւ նաշտապեց դեպիլացող մանուկը ասելով այս խոսքերը Ես դարձյալ վրեժխնդիր կլինեմ